իմ պատրաստակամությունն եմ հայտնել միանալ այդ խմբի նախ եւ առաջ որպես ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի անդամ, որպես մարդու իրավունքների եւ ժողովրդավարության հանձնաժողովի եւ սոցիալ-դեմոկրատների խմբի փոխնախագահ, ես ամենայն պատրաստակամություն ունեմ։ Ես նաև շարունակում եմ մնալ այն տեսակետի, որ Մանասյանը, տիկին Մանասյանը ՄԻՊ-ը այստեղ փորձեց խուսանավել այդ պատասխանից եւ ասել, որ ինքը այդ լիազորությունները չունի, որպեսզի այդ կոնտակտը հաստատի։ Ես գտնում եմ, այո, մեկ անգամ եւս հաստատեմ, որ հայ ռազմագերիների վերադարձի հարցով Հայաստանի պետությունը բավարար ջանք չի գործադրում եւ երբ որ ես ուզում եմ հիշել Բոսնիա Հերցեգովինայի խաղաղության, ուրեմն այդ համաձայնագիրը, խաղաղության համաձայնագրի կարևորագույն կետերից մեկը գերիների եւ բռնի տեղահանվածների ուրեմն վերադարձի իրավունքներ եւ այն կարծիքն ունեմ, որ չկա խաղաղություն առանց վերադարձի եւ վերադարձի իրավունքի եւ գերիների վերադարձի։ Շնորհակալություն, տիկին Գալստյան, Լիաննա Գասպարյան։